Բարձրացած կրկին ուր փաթիլիկունը եւ շաբաթվա գլխավոր իրադարձություններն ամփոփում են ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն միության շարժման գործադիր կոմիտեի անդամ ցավանդական իրավունք միություն կուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյանի հետ։ Պարոն Բաբուխանյան, շաբաթը բավական թեժ էր խորհրդարանական, այսպես ասած, տեղի ունեցավ ազգային ժողովի նիստեր, որտեղից մի շարք ուշագրավ դեպքեր կային։ Մասնավորապես ընդդիմությունը նախ փորձում էր իշխանությունից պարզել, թե ինչ է ի վերջո կատարվել Ղազախստանում, քանի որ զորքը գնաց այնտեղ, իսկ ընդդիմությունը այդպես էլ չկողմնորոշվեց, ի վերջո իրենք կողմ են, դեմ են։ Օրինակ Ագնեսա Խամոյանը ասում է, ինչ պարտավորություն ունի ուներ անելու հայ զինվորը Ղազախստանի նկատմամբ, ինչին ի պատասխան փորձում էին պարզել ի վերջո Հապկի Բրյուսելի Նիկոլ Փաշինյաններ, թե ոչ, ինչ կասեք այս մասին։ Նախ գիտեք ինչ, պետք է հասկանանք, թե ինչ է կատարվում ընդդիմության մեջ։ Որովհետև տպավորությունը այնպիսին է, որ որևէ գաղափարական եւ քաղաքական ընդհանրություն այդ մարդկանց մեջ չկա։ Եվ երկրորդը, մենք չենք հասկանում, այդ ընդդիմությունը միջով դառնում են պատգամավոր, բա մի քանի էլեմենտար բաներ չկան, որ ասեն, որ մարդիկ իմանային, ինչ օրինակ պարտականություն ունի հայ զինվորը Ղազախստանում որպես Հապկի անդամ, հա, դա պետք է դրանք սովորեն, նոր գնան ազգային ժողովում գործնություն ծավալեն։ Հիմա որ չեն սովորել, բա ամոթ չի տենց հարցեր են տալիս, բա ստացվում է հիմա ընդդիմությունը չի հասկանում էլեմենտար բան, որ Հապկը Ղազախստանում կանխում էր թուրքական, թուրանական ծրագրի ծավալապաշտական ընթացքը։ Եթե ընդդիմությունը չի հասկանում դա շատ տխուր է։ Եթե ընդդիմությունը հասկանում է, որ Հապկը եւ Ռուսաստանը որպես Հապկի կենտրոնաձող, ուրեմն երկիր, կանխում էին Թուրքիայի ընդլայնումը, թուրքական հեղաշրջումը, կանխում էին թուրքական ծավալապաշտական գործունեությունը Միջին Ասիայում, որտեղ Ղազախստանով չէր սահմանափակվելու, միանգամից տարածվելու էր Ղրղստան եւ այլն, հա, եւ այդ դեպքում Հայաստանի, այսպես ասած, սեպ լինելը եւ այդ խանգարիչ գործունեությունը թուրանական ծավալապաշտական գործընթացների համար շատ ավելի արտահայտիչ էր դառնում եւ Հայաստանի հետ ավելի շատ արագ, ուրեմն, հարցերը կլուծեին թուրքերը, հա։ Ընդդիմությունը, եթե դա չի հասկանում, շատ տխուր է, եթե հասկանում է, էլ ավելի տխուր։ Եթե հասկանում է, որ հայ զինվորը այդտեղ նախ կատարում էր իր պարտականությունը Հապկի հանդեպ, երկրորդը, հայ զինվորը կանգնեց Ռուսաստանի կողքին, եւ այդ դեպքում ինչ են հարցնում, բա Ռուսաստանի զինվորը ինչ է անում Արցախում, բա ռուսական զինվորը ինչ է անում հայ-թուրքական սահմանում, բա ռուսական զինվորը ինչ է անում Գյումրիի բազայում, բա ռուսական զինվորը ինչ է անում Կապանում, Գորիսում, ճանապարհներն է հսկում, ինչի՞ են հարցնում։ Այդ հարցնողը, որ ասում է հայ զինվորը հեղաշեղածը 100 զինվոր ուղարկել ենք որպես պարտականություն մեր, ուրեմն, Հապկում մասնակցության համար, այդ ոչ մեկ չի հարցնում, եթե չեն հասկանում տխու, եթե հասկանում են, որ հայ զինվորը գնացել է այդտեղ ռուս զինվորի հետ միասին, եւ լուծում են Թուրքիայի ծավալապաշտական նկարտումների հարցը, որպեսզի դա, ուրեմն, կանխեն, եւ կանխում են արդյունքում, եւ կանխում են, եւ ուժեղանում է դրանից Հապկը, եւ դրանից ուժեղանում են, ուրեմն, ռուսական ազդեցությունը Միջին Ասիայում, եւ դա չեն հասկանում, կամ եթե հասկանալով են ասում, շատ ավելի տխուր։ Այդ դեպքում մեզ մոտ արդեն այլ հարցեր են առաջանում, թե ընդդիմությունը ինչով է զբաղված, ինչ է ուզում եւ ում վրա է աշխատում։ Ավելին, Գեղան Նազարյանը մեկ այլ պատգամավորների խմբակցությունից ասում է, անգամ մեկ զինվոր չպետք է ուղարկեինք արտերկիր, այն էլ Ղազախստան, որտեղ ընդամենը ներկլանային հարցեր էր լուծվում։ Կրկնում եմ, ոչ թե միջկլանային, այլ ներկլանային։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է առնվազն, որ մարդիկ չեն հասկանում աշխարհակաղակական գործընթացները, ցավոք սրտի մեր պարլամենտի ինտելեկտուալ քաղաքագիտական աշխարհահայացքային մակարդակը այսօր պլինտուսից ցածր է։ Իշխանության մասին չենք խոսում, հա, դա ընդհանրապես թյուրիմացություն է, հա, նայում ես, մինիստր է գալիս, չգիտեմ, кайֆի տակա, ինչա, ծիծաղում է, օրենքն է ներկայացնում, ծիծաղում է, այսինքն օրենք է ներկայացնում, մինիստրը ծիծաղում է, անկապ, հա, մի ուռեք, հետո եկեք ազգային ժողովի անվերնից բան արեք, կամ եթե դուք նորմալ եք, ապա
Ընդ որում շրջակա միջավայրի նախարարի մասին է խոսքը, նա հակադարձեց, ասում է, պարզապես առաջին անգամ էր, մի քիչ հուզված էի, մինչդեռ 3 տարի շարունակ պատգամավոր է եղել հենց ազգային ժողովում։ Ուրեմն, բայց նրա մասին եմ ասում, ում են բերել լցրել ազգային ժողով։ Մարդիկ, ովքեր էլ եմ ասում, ձեզ մի քիչ հետևեք, ամուտ է։ Կամ ուրիշ պատգամավորը նստած հեռախոսով շարիկա խաղում, հա, ազգային ժողովի պատգամավոր, նիստի ժամանակ, փոխանակ կարդակ մի բան հասկանակ, ձեր դատար գլուխները մի բան մտնի, շարիկ եք խաղում, հա, այն մյուսը բան արում, ասմա մինիստրը, ասմա ես կատակ եմ արել, որ խոսում ես երկրի տնտեսական աճի մասին, ու կատակ ես անում, եթե կլողունես, գնա ցիրկում կլողունություն արա։ Կամ այն ժամանակ պիցա էր ուղարկում, ինչ-որ մարդկանց, էլի շարունակ այդ պիցա ուղարկել, էլի ինչ եք ընկել ես ժողովրդի ջանին։ Այդ կատակասեր անգրագետներ։ Ի վերջո ապացուցվեց, որ կատակ չի արել, որովհետև մի քանի անգամ էր կրկնել, որ երկնիշ թիվ չապահովելու դեպքում հրաժարական է տալու Վահան Քերոփյանը, բայց Նիկոլ Փաշինյանն էլ ասում է, թե ես եմ արգելել հրաժարական տալ, ինչ է սա նշանակում, ստրկատ իրական կարգերի ենք վերադարձել, կան նախարարներ, որոնց գերեվարել են կառավարությունում, հնարավոր է սա։ Բան այն, վզից են շան աշենիկը գցեք, ման տվեք Պավադուկով, թող այդպես քայլեն ձեր նախարարը, եթե կարող է Նիկոլը իրա նախարարին ինչ-որ բան արգելել, հա, որը կապված չի աշխատանքային գործունեության հետ, բայց դեր դեքում բան դրեք, թոքով ման տվեք ձեր նախարարներին, եթե տենցած, հա, կամ, գիտեք ինչ, այդ էժանագին, ցածրորակ, այդ խափեության փորձերը, հա, այդ, ոնց որ ասում են, գեղցու շուստրություն, հա, դու ամուտ հա մարդ, մարդեք, մի քիչ արժանապատություն ունեցեք, մի քիչ բա ունեցեք, այն մեկն է դիպլոմա կերծել մարսպետ դառնալու համար, հա, այսինքն ինչքան բան ինքը ի վիճակի է կերծել մարսպետ լինելով, ինչքան կերծիկ, ինչքան խափելություն, ինչքան թալան, որ ախր ժամանակին գնայեք դպրոց, էլ է վերջապես, լավ է, դիպլոմները խի, կերծելու բան չի, էլի ստանալու բանը, հիմա այն ժամանակին այդքան էլ դժվար չէր ստանալ դիպլոմը, մանավանդ սրանց ժամանակ։ Դու այդ դիպլոմը եղածը ինչ է, գնայք մի երկու բան կարդայք, գրեիք, կարող է մի բան էլ գլուխներիցդ մի բան գլուխներից մեջ մի բան մնար։ Հիմա այս անգրագետները ու հիմա նայեք այդ իշխանությունը, հա, եւ հիմա անդիմությունը, գլխավոր անդիմություն, բան եւ այլ եւ այլ։ Այնգերներ, դուք էլեմենտար, եթե չեք հասկանում, եթե հասկանում եք շատ ավելի ոտ, որտեվ այդ դեպքում ըստ էության դուք ասում եք, թող թուրքը ծավալապաշտ իր ծրագրերը հասնի հաջողության, տիրի ամբողջ Միջին Ասիային, Ռուսաստանին դուրս մղի այդտեղից, հա, այսինքն հակառուսական ձեր ուրեմն, դա դու նշանակում ես հակառուսական եւ պրոթուրքական դիրքորոշում։ Եթե հասկանում եք, այդ դեպքում մենք ձեզ հարցեր ունենք, եթե չեք հասկանում, դե գոնե մի ցույց տվեք, որ չեք հասկանում, ինչքան քիչ խոսակ այդ դեպքում, այդքան լավ։ Մի հարցում անկեղծորեն հարցադրում է անմնդիմությունը, ասում է, եթե Հապկինգը կարողանում էիք տենց գործարկել, աշխատեցնել Ղազախստանում, ինչու մեր դեպքում չեք անում, ինչու հիմա չեք դիմում, օրինակ Հայաստանի սահմաններում տիրող իրավիճակի հետ կապված Հապկին, ընդ որում երկրորդ հոդվածով, ոչ թե չորրորդ, ինչպես Հայաստանը փորձեց դիմել խորհրդատվություն ստանալու նպատակով, այլ ոչ թե զորքեր տեղակայել։ Այ հարց տվողները, հա, շատ անգամ մենք տեսնում ենք, այսօրվա անդիմության զգալի մասը դաշնակցությունն է, հա, դաշնակցությունը, երբ որ Նիկոլը գալիս էր իշխանության, ուրեմն դուրս եկավ հանրապետական կուսակցության հետ կոալիցիայից 18 թվականին եւ աջակցեց Նիկոլին, հիշում ենք, չէ՞ դա, իհարկե, հիշում ենք, որ դաշնակցությունը ստացավ պաշտոններ, հա, այսօրվա ամենաբարձր ուրեմն անդիմախոս գորգորացողներ են ժամանակ մարսպետներ էին, նախարարներ էին, վարչության պետեր էին եւ այլն, ցույց տվեց։ Հետո փողոցում Նիկոլ Փաշինյանը հանեց իրենց, ասպես ասած, աշխատանքից։ Հա, հետո ասեց, լավ, ռադեղը գնացեք, հա, ու խելոք բոլորը գնացին, հա, բայց լավ, դա էլ կարևոր չի, կարևոր այն է, որ այն ժամանակ աջակցեցին Նիկոլին, որովհետեւ իսկ Նիկոլը բոլորը գիտեին, հա, ով որ քիչ թե շատ քաղաքականության զբաղված էր, այսօր զայնագրություն են դնում, ոնց է Նիկոլը Հապկին հայհոյում, բայց այն ժամանակ այդ զայնագրությունը չէի հիշում, որ գնացիք Նիկոլին աջակցեցիք, որովհետեւ նա Հապկին հայհոյում էր, եւ հետո Հապկին հայհոյելուց հետո
անցավ պաշտոնի ու սկսեց հապկին քանդել։ Չէ՞ սկսեց Խաչատուրովին, ուրեմն որպես հապկի քարտուղար, Խաչատուրովի հարցը չէր, հապկի հարցն էր։ Նիկոլը ուզում էր ցույց տար իր արևմտյան տերերին, սորոսական տերերին, որ տեսեք, ես հապկը քանդում եմ։ Եվ քանդում էր, չէ՞։ Բա հապկի գլխավոր քարտուղարին, այսօր ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարին, որ տեսնում են, բա ո՞տե են կանգնում։ Հապկի գլխավոր քարտուղարին դու կարող ես կալանավորել, գործ սարքել, բա եւ այլն, հետո պարզ գործ չկա, բայց ոչ մեկը պատասխան չտվեց։ Դա այն ժամանակ էր։ Այ դրա համար այդ այսօր հարց տվողները, երկրորդ կետ, չորրորդ կետ, ինչի հապկը չեկա, բա ինչի հապկը սառը վերաբերվեց, բան եւ այլն, պետք է հիշեն։ Եվ հելը մի հատ մեր հարցին պատասխանեք, բա ինչի գնացիք Նիկոլին բերեցիք, հանրապետականից անջատվեցիք, որպեսզի Նիկոլին բերեք, հետո Նիկոլի հետ ստեղծեցիք դաշինք, հետո դարակ Նիկոլի թիմի կարկառուն ներկայացուցիչներ, եւ սկսեցիք հապկի դեմ գործողություն անել, այն Նիկոլի, որը որ հապկի թշնամին էր, եւ հիմա ուզում եք, որ հապկը այդ Նիկոլա դինի մի հապկին, հապկը դիմի Նիկոլին, հա, դե պարզ չէ, որ դա չի լինելու։ Եվ երբ որ բերում էիք Նիկոլին, այն ժամանակ մտածեիք, որ կարող է լինել իրավիճակ, որ հապկը մեզ անհրաժեշտ լինի, եւ պետք է լինի մարդ, որը որ հապկի հետ ունի վստահելի հարաբերություններ, որ հապկին չի հայոյել, հապկի դեմ գործողություններ չի անի, երբ որ Պուտինը գա Երևան, ոչ թե Պուտինին կընդունի իր կաբինետում, այլ կգնա օդանավակայանում կդիմավորի, եւ այլն, այդպես մի կարելի է հիմա շարունակել ու շարունակել ու շարունակել։ Այդպես որ, հարգելիներս, միչև այդ հարցը տալը, թե ինչու Նիկոլը չի դիմում, ինչու եւ կամ ինչու հապկը սառը վերաբերմունք ունի Նիկոլի հանդեպ եւ Նիկոլական Հայաստանի հանդեպ, պետք է հիշել, թե յուրաքանչյուրը ինչով էր զբաղված 18 թվականի ապրիլ-մայիս ամիսներին, հա՞։ Այսա մեկ, երկրորդը, իսկ ո՞նց կարող է Նիկոլը դիմել հապկին ստանալ լուրջ, ուրեմն վերաբերմունք։ Նիկոլին նախ թույլ չեն տալիս, ամբողջ պատերազմի ընթացքում մենք գոռում էինք, պահանջում էինք, չգիտեմ, ամեն ձև, ուրեմն հուշում էինք, որ դիմի Ռուսաստանին խաղապահները մտցնելու համար, դիմի հապկին համապատասխան կետով արձագանքելու համար, հակառակը թաքցվում էր այն փաստը, այն բազմաթիվ փաստերը, որ ոչ միայն Արցախում էր պատերազմական գործողություններ, այլ առաջի իսկ օրվանից, առաջի իսկ րոպեներից պատերազմի, սեպտեմբերի 27-ից հարվածներ էր հասցվել Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվող հոպի, ուրեմն, օբյեկտներին։ Իսկ ինչի էր թաքցվում, որպեսզի հապկին չդիմեն։ Իսկ ով էր թաքցնում, Նիկոլը։ Հիմա դուք ուզում եք Նիկոլը, որը եկել է հապկը քանդելու համար, իրականում իշխանությանը բերվել, ոչ թե եկել, ինքը չի կարա գա, ինքը մենակ քայլում էր ընդդեմ, բերվել է իշխանության գլուխ հապկը քանդելու համար, հիմա ուզում եք, որ այդ նույն Նիկոլը դիմի հապկին, ասի, ուրեմն եկեք ուժեղացրեք հապկը, ուժեղացրեք Ռուսաստանի ներկայությունը եւ այլ։ Ոչ, երկե Նիկոլը դրա համար չի եկել, եւ դրա համար է Նիկոլը չի դիմում հապկին, եւ չի էլ դիմելու, կամ դիմելու է այնպես, որպեսզի հապկը այո, խորհրդատվական աջակցություն ցույց տա։ Հիմա մյուս կողմից էլ հապկը ո՞նց է նայում Նիկոլին։ Նիկոլ այն մարդն է, որ հապկը քանդում էր, Նիկոլ այն մարդն է, որը որ ամեն ինչ անում էր, որպեսզի հապկը թուլանա, ոչնչանա, Հայաստանը դուրս գա հապկից եւ այլ։ Ինչ եք կարծում, հապկը այսպես սպասում է սրտատրով, երբ է Նիկոլը դիմելու, եւ հապկն էլ իր հարազատ բարեկամին, ուրեմն այսպես պատասխան է տալու։ Բա այդ հարցերը կան, ու այդ հարցերը այսօր, որ այնպես հնչեցնում են, լավ է կան հնչեցնում եք, բայց ախր դուք իրավունք ունեք հնչեցնելու այդ հարցը։ Մի հարցում կարծես թե դաշնակցությունը իրավունք ուներ, հա, մինչև վերջ պահանջելու, հարցը վերաբերում է Հայդատին, ցեղասպանության ճանաչմանը, որով իրենք տարիներ շարունակ, այսպես ասած, առաջամարտիկ են եղել։ Հիմա խորհրդանում դիսկուրսը հետևյալն է. Ինչ եք քննարկել, ինչ եք բանակցում, նրանք էլ ասում են, ինչ կուզենք կբանակցենք, ինչ կուզենք կանենք, ի վերջո պաշտոնական հաղորդագրությամբ էլ պարզվում է, որ կառուցողական մոտեցում է եղել երկկողմանի, հա, բանակցությունների։ Ինչպես սա հասկանալ, երբ ֆուտբոլային դիվանագիտության ժամանակ մենք հիշում ենք դաշնակցությունը փողոցային ակցիաներ էր անում, թե Սփյուռքում, թե Հայաստանում, հիմա բավարարվում ենք միայն խորհրդանում
այսպես ասած միմյանց հետ արայով ու այս ոճով, հա, խոսելու։ Այո, 2008 թվականին, երբ որ նախագահ Սարգսյանը սկսեց ֆուտբոլային դիվանագիտությունը, դաշնակցությունը դուրս եկավ կոալիցիայից, կառավարությունից, որպես բողոք, և ուրեմն ավելին Սփյուռքում, որտեղ որ կային ուրեմն դաշնակցական կառույցներ, շատ խիստ և անհաշտ դիրքորոշմամբ ցույցեր անցկացվեցին Հայաստանի դեսպանատաների դիմաց, և ցասումի ալիքը, որ ինչու պետք է Հայաստանը Թուրքիայի հետ առանց նախապայմանների ուրեմն գնա դիվանագիտական հարաբերությունների ձևավորմանը, շատ հզոր էր։ Հիմա ի զարմանս ինձ որևէ ալիք չկա, որևէ ցույց, որևէ երկրում, որևէ Հայաստանի դեսպանատան առաջ չկա։ Այն դեպքում, երբ այն ժամանակ Հայաստանը հզոր էր, 2008 թվականին մենք բավականին ուժեղ էինք, Արցախը վերամիավորված էր, Արցախը պաշտպանված էր, Սյունիքը պաշտպանված էր, և Հայաստանը լրիվ այլ դիրքերից էր խոսում Թուրքիայի հետ։ Ավելին, ով էր խոսում, մարդը, ով մասնակցել է ազգային ազատագրական պայքարին, որ հաղթանակ է տարել Թուրքի դեմ, հա, և սաղարը ուրիշ խոսակցություն էր։ Հիմա խոսում է մեկը, ում ծաղրում է Թուրքը, ում վրա թքում են, ում վրա բան են անում, այսպես ասած, ով որ պարտվել է, ով որ կռացել է Թուրքիա առաջ, հա, սա մեկ։ Երկրորդը, ով է, խոսքը Նիկոլի մասին է, հիմա իսկ ով է անմիջապես մասնակցում, Ռուբինյան, որևէ քաղաքական, դիվանագիտական, բանակցային փորձառություն չունեցող մեկը, որը որ որոշ ժամանակ ուսանել է, բավական երկար ժամանակ Թուրքիայում։ Հիմա իրեն հարգող հայը Թուրքիա չի գնում այն Անտալիայի ավազին պարկելու համար, որտեղ ասում է, ես չեմ ուզում շփում ունենամ ցեղասպան պետության հետ, իմ ազգին ցեղասպանության ենթարկած պետության հետ, անգամ որևէ բան չպարտավորեցնող բան է գնալ, ասենք, ծովափին, հա, ոտերը դնել ծովի մեջ, այսպես ասենք, հա, անգամ դրան չեն գնում, որտեղ ասում են, դա իմ էությանը խորթ է, իմ ամբողջ ներքին էությունը դրանից ապստամբում է։ Հիմա պարզում է, կան մարդիկ, ովքեր գնում են հանգիստ Թուրքիայում սովորելու։ Հա, ինչ եք սովորել, էլ մի հատ ասեք, տենակ, ինչ եք սովորում Թուրքիայում, որ ուրիշ տեղ չեք կարող սովորել։ Եվ հաջորդ հարցը, այն ասում է, ես շպիոն եմ, շպիոն չեմ, վերջ է թեման ես, չէ, ինչ-որ, շպիոն է, շպիոն չի, ասում է, թե դու կանգնեք դիմաց, ասեք, գործակալ եմ, թե ոչ, ասեցին էլ, տեղից հելավ, նույց հետ ագենտա, ինչ անդա, հիստերիկացել էր, այնտ որ գնում էր Ռուսաստանի դեմ քվեարկում էր Եվրոպաներում, կարող է, անենց վատ երազեր տեսե, կամ քեզ էշի տեղ ես դնում, ասում ես, ես կնոպկիքը խառնել եմ, կնոպկա ես խառնում, բա քեզ, եթե դու կնոպկա չես կարում, ջոկես սևը սպիտակից կարմիրը չգիտեմ, բա դու ո՞ց ես գնում եկյա Թուրքիայի նման հսկայական փորձ ունեցող, հսկայական հզորություն ունեցող երկրի հետ բանակցում, բա դու կնոպկեն չես ջոգում մեկը մեկից, իբր թե, իսկ իրականում լավ էլ ջոգում էր, չէ, լավ էլ իրան ասել էին, որը սեղմի, հետո պարզվեց, որ այդքան էլ հեշտ չի այդպես խաղեր տալը։ Հիմա ուրիշ հարց, գիտեք ինչ, այդ երիտասարդը շատ փորձված կարկառուն լևոնական կադրի որդի է, հա, Կարապետ Ռուբինյանի որդին է, որը որ եղել է Լևոնի ամենանվիրված կադրերից, և որը որ խառնված է մի շատ վատ պատմության մեջ, որը կոչվում է Կայարանի դեպքեր, որ դեռ սովետական ժամանակ եղավ հարձակում սովետական բանակի զինվորների վրա, եղան զոհեր, եղան շատ ծանր դեպքեր, և դրա այդ թեմայի մեջ կա Կարապետ Ռուբինյանի անունը։
Հա, որ ասենք, որպեսզի մենք հասկանանք ում հետ գործ ունենք։ Հիմա իրավորդին գնում է Թուրքիա սովորելու։ Ինչ եք կարծում, Թուրքիայի հատուկ ծառայությունները լրիվ խոտ են, ոչ հետաքրքրվել են, ասենց Հայաստանից շատ կարևոր քաղաքական գործչի որդի եկել է սովորելու, չգիտեմ ինչ է սովորել, բայց եկել է սովորելու։ Հիմա Թուրքիայի հատուկ ծառայությունները մեկ խոտ պետք է լինեն, եթե չհետաքրքրվեն այդ երիտասարդով։ Եթե չստեղծեն որոշակի դոսիեներ, եթե չփորձեն մոտենալ իրեն, եթե չփորձեն հավաքագրել, ուրեմն խոտ են։ Հաստատ վաղուց պլանավորված գործընթաց է, ինչ այսօր տեսնում ենք։ Բայց սկզբից այդպես է, չէ՞ լինում։ Սկզբից ինչ-որ խմբեր ուղարկում են այնտեղ իբր թե ուսանելու, հա՞։ Ամբողջ աշխարհին կարելի է գնալ ուսանել, բացի Թուրքիայից երևի։ Հա ինչպես սովորես, ո՞նց սպանել հայերին, ո՞նց ցեղասպանել հայերին, ո՞նց վերացնել Հայաստան։ Ուրիշ ինչպես սովորես Թուրքիայում։ Ուրեմն Եվրոպան թողեցին, Ռուսաստանը թողեցին, Չինաստանը թողեցին, ամեն ինչը թողեցին, գնացին Թուրքիայում, ուրեմն ինչ որ բան են ուսանում, հասկանալի է, չէ՞, որ այդպես է, այդպես է ստեղծվում այդ, ինչու է մենք այսօր նայում ենք Հայաստանում գործակալական ցանցը հսկայական։ Ուր նայում ես դավաճաններ են։ Պատրաստ սեփական երկիրը այսպես ոտի տակ գցելու։ Բա այդպես է սկզբից ուղարկում են սովորելու իբր թե։ Այս սովորելու ընթացքում ինչ որ process-ներ են գնում։ Այդ process-ները ինչ որ հասցնում են ինչ որ մի արդյունքի, այդ արդյունքը հետո օգտագործվում է այդ նույն այդ սովորածներին կառավարելու, վերահսկելու, ուղղորդելու նկատմամբ եւ այլ եւ այլ։ Հիմա բա մեկին ու փոխանակ դնեք մի մարդու, որ գիտի ինչ է բանակցություններ, գիտի ինչ է ազատագրական պայքար թուրքերի դեմ, կռիվ, պատերազմ, ով որ իր օրինակով ցույց է տվել եւ իր գիտելիքները եւ իր հայրենասիրությունը, եւ չի ուսումարել Թուրքիայում, չի ապրել այդտեղ, չի երկար ժամանակ չի ապրել այդտեղ, չի եղել թուրքական հատուկ ծառայությունների ուշադրության կենտրոնում, այդպիսի մարդ պետք է լինի։ Բայց համաձայնեք, որ Նիկոլ Փաշինյան շատ դժվար է իր շրջապատում գտնել այդպիսի չափանիշներով անձի։ Բա հենց այդպես են, բա ինչ ենք ասում, որ Նիկոլ Փաշինյանը ընդհանրապես իրավունք չունի թուրքերին պարտված, թուրքերի առաջ կռացած Նիկոլ Փաշինյանը, որը որ ծաղրի է ենթարկվել թուրքերի պաշտոնակ անձանց կողմից, իրավունք չունի այսօր ընդհանրապես այդ թեման ընդհանրապես զարգացնել, հա։ Կամ եթե դու զարգացնում ես այդ թեման, ուրեմն զարգացրու այնպիսի մարդկանցով կամ հանձնաժողովով, ավելի ճիշտ, ինչի՞ է մեկը գնում, որ մյուսները չիմանան, գաղտնի բան եք անում։ Հա, գաղտնին արեցիք, Արցախը տվեցիք, հիմա ինչ եք ուզում տաք, Սյունիքն եք ուզում տաք, թե ամբողջ Հայաստանը։ Խաչատուր Սուքիասյանն ասաց, որ թուրքերը գալու են Գյումրիում բուժվելու։ Գիտեք ինչ, Խաչատուր Սուքիասյան ընդհանրապես ճիշտ չի, երբ որ օլիգարխները մտնում են քաղաքականության մեջ, հա։ Բիզնեսմենը ուրիշ բան չունի, ինքը ունի հայրենիք չունի, բիզնեսմենը ունի փող, լավ է հաշվում, քիչ է հաշվում, շատ է հաշվում, լավ գործարք, վատ գործարք։ Հիմա Խաչատուր Սուքիասյանը ժամանակին էլ, չգիտեմ, որ ժամանակներից սկսած Վանոյի հովանավության տակ սկսեց են Կինո Ռասիայի կողքի իրենց թաղերը, այդ որ կա, այդ թաղերում սկսեց ինչ-որ բաներ դնել իրա տակ, վերցեց Կինո Ռասիան, վերցեց են կողքի տարածքները, բաները եւ այլ եւ այլ, հետո վերցեց մի հատ սեփական աշնորհից ընդ մի հատ ֆաբրիկա, հետո մի հատ ուրիշ տեղ ֆաբրիկա, հետո սարքեց իրան։ Հասկան, ինքը բիզնեսմեն է, ինքը փող աշխատում, փող է տալիս, փող է առնում։ Ինչքան շատ ինքը հիմա երազում է, որ թուրքերը գան լցվեն Երևան, ինչքան շատ թուրք գա լցվի Երևան, ասենք խոսքերնակ իր հյուրանոցը այդքան լավ աշխատի կամ իր չգիտեմ բանը, ինչ որ մի բժշկական կենտրոն բացի այդ բժշկական կենտրոնն կամ բուժվեն կամ չգիտեմ ինչ անեն։ Իրա գործը փող աշխատելն է, ինքը փող աշխատում, իրան պետք է երկրում ինչ կլինի, ոնց կլինի եւ այլ։ Դրա համար բիզնեսը պետք է զբաղվի իր բիզնեսով, բայց քիչ չխոթի քաղաքականության մեջ։ Հենց որ բիզնեսը քիչ խոթում է քաղաքականության մեջ, այդ քաղաքականությունը ինքը վերածվում է բիզնեսի։ Փող տուր, փող առ, տալ առնել, էժան առնել, թանկ ծախել։ Հիմա թե երկիր ինչ կլինի, հայությունը ինչ կլինի, ապագան ինչ կլինի, 10 տարի հետո ինչ, 20 տարի հետո ինչ, 30 տարի հետո ինչ, իրեն չի հետաքրքրում։
Այս իրավիճակում, երբ թվում է, որ պիտի ակցիաները, ըմբոստությունը լիներ հենց այս թեմայով, հա, մարդկանց, այսպես ասած, զգացումներն են, այսպես ասած, վիրավորվում ցեղասպանություն ապրած սերունդ եւ այլն, բայց տեսնում ենք այլ ակցիաներ, հա, օրինակ Միացյալ Նահանգների դեսպանատան դիմաց օրերս ակցիա տեղի ունեցավ այն մասին, որ գրին քարտ ենք շահել, ինչու՞ չեք կանչում հարցազրույցների, որպեսզի այսպես ասած արտագաղթենք երկրից։ Երբ ընդամենը 2 տարի առաջ 5000 զոհ ունեցանք այս հողը պահելու համար, հիմա ինչպես հասկանալ, հա, մարդկանց այս խմբին, ովքեր, այսպես ասած, մազապուրց փորձում են լքել հենց այդ հողը, որի համար տղաները զոհվեցին։ Գիտեք, ամենավիրավորականը, որ այդ մարդիկ հենց մի բաներ հայկական դրոշ են բարձրացրել։ Հա։ Ամենավիրավորականը դրա մեջ, դե հիմա ամեն ազգի մեջ կա, այսպես ասած, մարդիկ, ովքեր մեղմ ասած կապ չունեն այդ ազգի հետ, հա, հիմա կարող է ուրիշ ազգից են, ծպտյալ, հա, գենը ուրիշ է, կարող է մտածելակերպն է այդպիսին, բայց հայկական դրոշ ինչի՞ ես բարձր, գոռում ես, ասում ես, ես ուզում եմ, իմ երազանքը Ամերիկան է, իմ սիրտը Ամերիկայում է, թողեք ես գնամ Ամերիկա, բայց բարձրացնում ես հայկական դրոշ, այն գեր, մի կպեք սրբություններին, հա, գնացեք, ուր ուզում եք գնացեք, ինչ ուզում եք արեք, վայելեք, եթե ձեր վայելքը դա է, ասենք, հա, մի կպեք սրբություններին, մի ամեն Նիկոլի իշխանության բերելուց, այսինքն երկիրը քանդելու առաջին արարի ժամանակ հայկական դրոշով են բոլոր գնում, հա, թուրքական ծրագիրը, բայց հայկական դրոշ էին պահում, թուրքական ծրագիրը իրականացրել, հա, այսինքն ամեն անգամ այդ դրոշը տրիապկայի տեղ մի օգտագործեք ձեր ստոր էությունը ծածկելու համար։ Հիմա այդ, գիտեք ինչ, օտարամոլությունը մեր ժողովրդի մեջ միշտ եղել է, օտարամոլություն, բայց փորձում են ինչ-որ ամոթեր, էլ է, որ ասենց ասեիր, այ ես երազում եմ, իմ երազանք Ամերիկան է եւ այլն, գնաս Ամերիկայի դեսպանատան դեմ կանգնես, ցույց անես, դու այ դու քո եկե, այ ողորմ էլիներ, որ ձեզ էլ Ամերիկայի դեսպանատունը ընդունի կամ չընդունի։ Հիմա մյուս կողմից խնդիր է, մարդկանց մտածելակերպն է փոխվում, որ դա արդեն ամոթ չի, ինքը գնաց կանգնեց, գրեց ես իմ երազանքը Ամերիկան, հետո գնաց տուն, հետո իր հարևանների հետ իր գունը նարդի է խաղում, հետո չգիտեմ, իր բարեկամները գալիս են իր ամոթ, չգիտեմ, տոլմա ուտելու եւ այլն, ինչ որ առաջ դա ամոթ էր, առաջ ասում են, դե վիճակներս լավ չի, սոված են, գործ չունենք, ես կոմ են կոմ, հետապնդում են, չգիտեմ ինչ են անում եւ այլ, փորձենք գնալ միտեղ յոլա գնալ, տեսնել միջև երբ է իշխանությունը փոխվում, հետո հետ գանք, այտենց չորձենց խոսակցություններ են, հիմա տեսնում եք, այսինքն մտածելակերպն է փոխվել, այսինքն ժողովրդի զգալի մասը իրեն չի համարում երկրի, հայ ազգի ընդհանրական մի երևույթի հատված, այլ ամեն մեկը իր համար, ամեն մեկը իր ուրեմն գլուխ ուզում է պահել ցանկացած ձևով։ Հիմա ինչ եք զարմանում այդ դեպքում, եթե մեկն էլ ասում է, դե գնանք թուրքերի հետ քիրվայություն անենք, մեկն էլ ասում է, դե կարելի է ցեղասպանությունը մոռանալ, չէ, այդպիսի մտածելակերպի կարողներն են եկել իշխանության մեջ, իշխանության բարձրագույն բան, եւ դրանց բերել են դրանց նմանները, այն որ գնացել է քվեարկելա իրանց նմանա, չէ՞։ Ժամանակ առ ժամանակ էլ կառավարության դիմաց են ակցիաներ տեղի ունենում, թե մեր տղաներին մի տարեկ սահման ծառայելու, հա, սա էլ մի փոքր եթե անձնային վերաբերենք, հա, մարդիկ հենց մինու ճարին եւ այլն չեն ուզում, այսպես ասած, դառնա հերթական զոհը, ինչպես սա հասկանալ, որտեղ բավական նուրբ թեմա է, հա, դա նույն հարցն է, հասկանում եք, մի կողմից մարդիկ, այդ մարդիկ գնում են քվեարկում են Նիկոլին, որպեսզի երկիրը քանդի, բանակը քանդի, հետո նույն մարդիկ ասում են, դե բայց քանդած երկրին, քանդած բանակում ո՞նց մենք երեխուն ուղարկենք բանակ, հա, այսինքն խոսքը գնում է այն մասին, որ էլի այդ ընդհանրություն ոչ մեկ չի զգում արդեն, որ սա երկիր է, որ այս երկրում պետք է սահման պահող լինի, ու հենց այդ
զինվորը պետք է սահման պահի, ու հետո ասում են, չէ, լավ, թող ռուսը պահի մեր սահմանը, հետո ռուսին ունաթ են, ռուսի վրա ունաթ են գալիս, այսինքն չկա մի հատ տրամաբանական, շիզոֆրենիա է ամբողջը, շիզոֆրենիա է, չես կարողանում լոգիկան գտնես, ռուսը պահում է սահմանը, հա, մեծ մասամբ Հայաստանի սահմանները 90%-ը ռուսն է պահում, հիմա այդ դեպքում դե ինչ-որ մեկը պետք է շնորհակալություն հայտնի, չէ, շնորհակալություն չեն ասում, հայերն են ռուսին։ Հետո ասում են, չէ, մեր երեխեքը թող չգնան սահման, սահման չպահեն։ Գիտեք ինչ, շիզոֆրենիկ, անկանոն ինչ-որ մտքեր, գործողություններ, ոչ մի տրամաբանություն, ոչ մի համակարգ մտածողության մեջ։ Եվ էլի եմ ասում, առաջ ամոթ էր, էլի գնում էին, փող էին տալիս, չգիտեմ ինչ էին անում, իրանց երեխեքին ազատում էին, հա։ Բայց ասում են, դե հիմա հիվանդ էր, բան ես կամ ենքում, չգիտեմ, կամ ինչ-որ մի ուրիշ պատճառ, կամ թարցնում էին, ուղարկում էին դուրս։ Ոչ մեկ չէր գրում կանգնում, ասում ես չեմ ուզում, որ իմ երեխեն պաշտպանի իմ երկրի սահմանը։ Այդպես բացահայտ չէին ասում։ Հիմա քանի որ չկա այդ ընդհանրությունը, որը կոչվում է ազգ, ժողովուրդ, երկիր, երկրի ուրեմն բնակչություն, քաղաքացիություն, քաղաքացի, հա, այդ ընդհանրությունը կորել է, ամեն մեկը ասում է, դե ես ինչ պետք է պաշտպանեմ, այնա թող ուրիշը պաշտպանի, կամ ինչն է պաշտպանում, չենք հասկանում ինչն է պաշտպանում եւ այլ եւ այլ։ Սա մի կողմից նիկոլիզմի արդյունք է, մի կողմից ներքին փթախտ է սկսվել ժողովրդի մեջ, որը որ այդ սորոսական քարոզ չամեքենաներն են տարածում, որը տարածում են այդ ուրեմն արևմտյան գրանտներով, գրանտնակեր տարբեր տեսակի ուրեմն կազմակերպություններ, չգիտեմ, մեկը ֆեմինիզմ է քարոզում, մեկը LGBT է քարոզում, մեկը չգիտեմ ինչ է քարոզում, պացիֆիզմ է քարոզում եւ այլ։ Հա, եւ արդյունքում, երբ որ չկա, երկրում չկա ոչ գաղափարախոսություն, ազգային գաղափարախոսություն չկա, ոչ ընդհանրապես գոնե տրամաբանություն էլեմենտար, հա, այդ հիստերիայի, այդ աղմուկի մեջ ամբողջ այդ կեղտը բարձանում է ջրի երես, եւ էլ չի թաքցնում, որ ինքը կեղտ է, ինքը ասում է, չէ, ես ճիշտն եմ, դուք սխալ եք։ Հիմա կա հույս վիրահատական միջամտության այս դեգրադացիայի ընթացքը կասեցնելու, թե սա մի ընթացք է, որից այսպես ասած հակառակ հոսանք չի կարող լինել։ Հակառակ հոսանքը դա ուրեմն այդ հայնասիրական ուժերի կողմից ստեղծված շարժումն է, որը կոչվում է Ուժեղ Հայաստան, Ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ հանուն նոր միություն։ Այդ դա այդ հայրենասիրական հոսանքն է, որը որ ամեն ինչ իր տեղն է դնում։ Որն է մեր գաղափարախոսությունը, Ուժեղ Հայաստան։ Ինչ է նշանակում Ուժեղ Հայաստան, նշանակում է ուժեղ բանակ ունեցող Հայաստան։ Ուժեղ ազգային անվտանգություն ունեցող Հայաստան։ Այսօր ազգային անվտանգություն չունենք, այսօր Հայաստանը արտաքին հատուկ ծառայությունների համար մի հատ բան է, բոստան։ Ոնց ուզում ես, ինչ ուզում ես, արա։ Նմանվում է Լիբանանի ետպատերազմի ժամանակներին, որ այլ երկիր չմնաց, որ իրա հատուկ ծառայությունները այդտեղ ուրեմն ներկայություն չունենան։ Հիմա Հայաստանն է այդպեսին։ Հա, ուժեղ Հայաստան նշանակում է արդար Հայաստան, որ չի կարող, հասկանում եք, մի հատ լինի, մի տեղ ասենք, մի հատ գրզո ու լինեն տասնյակ հազարավոր սոված մարդիկ, հա, չի կարող լինել մի հատ ինչ-որ անգրագետ, մի հատ ապուշ դեպուտատ, որը որ բար չի կարողանում, դուրս է գալիս ամբիոն, ուզում ինչ-որ բան ասի, տեսնում է բարապաշար ու ընդհանրապես միտքը չի կարողանում, դերսավորել, գնում է նստում, ասում է, լավ է, գնում է նստում է տեղը, հա, եւ ուրեմն տասնյակ հազարավոր գրագետ, բայց ուրեմն գործընթացներից մեկուսացված, ընդհանրապես անգործ մտավորականներ, գիտնականներ, փորձառու ուրեմն գործիչներ եւ այլն։ Այո, արդար Հայաստանը շատ կարեւոր է։ Չի կարող լինել մեկը, որը որ կամ մեկը չէ, մի ասենք 100 կամ 300 հոգի, ովքեր գնում են իրենց նոր տարին անց են կացնում, չգիտեմ, Մալդիվներում, հա, եւ 100 հազարավոր մարդիկ, ովքեր մտածում են նոր տարվա սեղանին ոնց անեն, մի
մի հատ տոլմա փաթաթին դնեն այդ նոր տարին նշեն։ Չի կարող այդպես լինել։ Այ մեր որ ասենք ուժեր Հայաստան, մենք ասում ենք այս ամենը իրար այդ ուժեր Հայաստանի գաղափարների մեջ է։ Մենք ասում ենք որ չի կարող այնպես լինի, որ մի քանի ընտանիք կարող են իրենց զավակներին ուղարկել Լոնդոն, Փարիզ, չգիտեմ ուր սովորելու, իսկ 100 հազարավոր Հայաստանի քաղաքացիներ չեն կարող նույնիսկ սովորական էլեմենտար կրթություն տալ իրենց երեխաներին։ Իդեպ շաբաթներ անցնելանում է շարժման մեկամյակը, ինչ նոր նախաձեռնություններ, ինչ ծրագրեր ունի շարժումը, մենք տեսնում ենք, որ այսօրերին բավական ակտիվ է նաև մարզային կառույցների հարցում, ինչ է սպասվում։ Գիտեք, ժողովուրդը ամբողջությամբ կարելի ասել մեր շարժման կողմնակիցն է։ Այն որտեղ մենք գնում ենք մարզային հանդիպումների, մարդիկ մեզ փողոցում կանգնացնում են, ասում են, մենք ձեզ հետ ենք, դուք ճիշտ եք, Հայաստանի փրկությունը այդ միութենական պետության մեջ մտնելն է, Հայաստանի փրկությունը այդ միասնական ուրեմն բանակ ունենալն է, միասնական տնտեսություն ունենալն է, և ամբողջությամբ մարդիկ կարելի ասել աջակցում են։ Դրա համար մեզ ճիշտ ասած մեզ դժվարություն չի հանդիսանում մեզ համար ստեղծել այդ շրջանային խորհուրդները, որ մենք հիմա ստեղծում ենք, տարբեր կուսակցությունների ներկայացուցիչներ են այդտեղ մտնում այդ խորհուրդների մեջ, անկուսակցական մարդիկ, ովքեր իրենց շրջաններում, գյուղերում, քաղաքներում ունեն հեղինակություն, մի պայման, որ մարդը պետք է լինի ազնիվ, մարդը չպետք է լինի ուրեմն կապված հանցագործ այս կամ այն խմբավորման հետ, մարդը պետք է լինի հայրենասեր, ազգային մտածելակերպ ունենա, և ուրեմն ճիշտ գնահատի իրավիճակը, մտածի իր երկրի մասին, և ոչ թե մտածի իր սեփական ուրեմն անձը, ինչպես ուրեմն դասավորվել սրա հետ գնալ Նիկոլի հետ, ուրեմն համագործակցության, թե փախնել երկրից, թե ինչ անել եւ այլն։ Եվ ուրեմն այդ այո շրջաններում ստեղծում են այդ խորհուրդները, մի մասի մասին արդեն մենք հրապարակել ենք, որ այդ խորհուրդները ձևավորվել են, արդեն ստեղծվել են, մյուս մասը ուրեմն գնում է այդ գործընթացը, որովհետեւ մենք ոչ թե հենվում ենք մի կուսակցության կամ ասենք երկու կամ երեք կուսակցության, մենք հենվում ենք ժողովրդի վրա։ Այս շրջանում ինչքան ավելի ժողովրդական լինի այդ ներկայացությունը խորհրդում, այդքան ուրեմն մենք դա ենք կարևորում։ Սա ընկուսակցություն, կուսակցություն չենք խաղում, չգիտեմ, իշխանություն չենք ուզում վերցնել, բան է, նպատակը, այսինքն իշխանություն ուզում ենք վերցնել որպես գործիք, միջոց մեր երկիրը զարգացնելու համար, ոչ թե գնանք այնտեղ մի բան թալանք։ Մենք փառք Աստծո ամեն ինչ տեսել ենք մեր երկրում, մեր կյանքում, և եթե իշխանության մեջ գնալու լիներ նպատակը, դա շատ ավելի հեշտ էր և այլ ձևերով անելը, ինչպես փորձում են անել ուրիշները կամ նաև արել են։ Հետևապես, խնդիրը մեր ժողովրդի մեջ արտնացնելն է, առաջինը, հույս մեր երկրի լավ ապագայի վերաբերյալ։ Երկրորդը, մեր ժողովրդին վերադարձնելն է այդ համընդհանրության զգացողությունը, որ մենք ազգ ենք, մենք միասին ենք, մենք իրար հետ ենք, և իրար հետ կարող ենք շատ բան լուծել, այդ թվում Նիկոլին վրնդել, այդ թվում Հայաստանը դարձնել արդար երկիր, այդ թվում բանակը ուժեղացնել, այդ թվում սահմանները ամրացնել, այդ թվում Ռուսաստանի, Բելարուսի հետ ստեղծել միութենական պետություն, և միասնական պայքարել ուրեմն այդ և արտաքին և տնտեսական խնդիրները լուծելիս, և ուրեմն ժողովրդագրական խնդիրները լուծելիս, և այլ։ Այսինքն մենք տեսնում ենք, որ նաև ասենք, որ շատ լուրջ է ընդունվում մեր շարժումը, նաև մեր գործընկեր պետություններում, դուք տեսաք, որ հենց երեք Բելարուսի Հանրապետության լիազոր և արտակարգ դեսպան Ալեքսանդր Վլադիմիրովիչ Կոնյուկը այցելեց Սինկուսակության գրասենյակ, որտեղ հանդիպեց շարժման գործադիր կոմիտեի անդամների հետ,
Հա, եւ դա շատ արդյունավետ հանդիպում էր, շատ կարևոր հանդիպում էր։ Մենք աշխատելու ենք նաեւ մեր արտաքին հետ կապերը զարգացնելու ուղղությամբ, շուտով լինելու են մի շարք կոնֆերանսներ, այդ թվում նաեւ նվիրված բանակի բանակաշինությանը։ Այդ թվում նվիրված, ուրեմն, հայ-ռուսական հարաբերություններին, լինելու են համագումարներ, լինելու են ցույցեր, լինելու է շատ բարձր ակտիվություն, եւ ես կոչ եմ անում մեր ժողովրդին ոչ միայն լինել մեզ հետ հոգով, այլ նաեւ լինել մեզ հետ գործով։ Աշխարհակաղակական վերջին զարգացումները ինչ ազդեցություն կարող են ունենալ, հա, կարագացնեն այս պրոցեսները, թե այսպես ասած կսառեցնեն որոշ ժամանակ, նկատի ունենալով այն, որ Ռուսաստան-ՆԱՏՕ հարաբերությունները, Ռուսաստան-Միացյալ Նահանգներ, Ռուսաստան-Ուկրաինա սահմանային իրավիճակ բավականին լարվում է եւ վերջնագրերով են սկսել խոսել կողմերը, հա։ Այս իրավիճակը խիստ բևեռացման ճանապարհն է։ Այն սկսվել է ոչ հիմա եւ կարելի էր մոտավորապես 16 թվականից արդեն կռահել, ինչի մասին ես անձամբ մեր կուսակցությունը բազմիցս ասել ենք, որ իրավիճակը գնում է դեպի բևեռացում եւ Հայաստանը պետք է անպայման կողնորոշվի, որ բևեռի հետ է ավելի ուրեմն ապահով եւ անվտանգ կյանք Հայաստանին սպասում։ Մենք գտնում ենք եւ հիմա ենք գտնում, որ դա Ռուսաստանի հետ է, որ մեր միութենական պետությունը կբերի Հայաստանին ապահովագրություն, ապահովություն տարածքային ամբողջականության պահպանում, Արցախի պահպանում եւ այլեւ։ Այո, բևեռացումը շատ խիստ է։ Մյուս կողմից դուք տեսնում եք, որ եթե միջև Ղազախստանի դեպքերը, իսկ Ղազախստանի դեպքերը այդ բևեռացման տրամաբանության մեջ են եւ արդյունք են դրա։ Եթե տեսնում եք, որ միջև դա Ղազախստանը շատ անգամ ավելի շատ առաջ էր տանում, այսպես ասենք, անգլիական, թուրքական ինչ որ շահեր, ապա հիմա Ղազախստանը խոսում է, կամ էքսպերտները ավելի ճիշտ խոսում են Ղազախստանի միութենական պետության մեջ ընդգրկվելու մասին։ Այո, միութենական պետությունը իմ կարծիքով ընդլայնվելու է եւ հիմա տեմպերը շատ արագ են լինելու, եւ յուրաքանչյուրը պետք է հասկանա նա ում հետ է, ո՞ր կողմի հետ է, հա։ Հայաստանի պարագայում այդ կողմերը երկուսն են, կամ Ռուսաստանի հետ է, կամ Թուրքիայի, եւ հետեւապես այն մարդիկ, ովքեր այսօր հակառուսական ինչ-որ գործունեություն են ծավալում, դա նույնն է, ինչ ծավալում են հակահայկական գործունեություն, եւ դա նույնն է, ինչ ծավալում են պրոթուրքական գործունեություն։ Այնպես որ ժամանակը շատ արագանալու է հիմա, որովհետեւ գործընթացները ստանալու են նոր հսկայական արագություն եւ սրություն, թե ինչպես կհանգուցալուծվի, այսօր իհարկե ասել դժվար է, բայց որ այդ լուծումներից մեկը լինելու է այդ երկու աշխարհների կենտրոնացումը, բևեռացումը, կազմակերպումը եւ այսպես ասած բազմավեկտոր, այսպես ասած քաղաքականություն, կոմպլիմենտար, հա, որպես քոչային ժամանակ կոչվում էր դա կոմպլիմենտար քաղաքականություն։ Այդ կոմպլիմենտար քաղաքականությունը, Ոսկանյանն էր կարծեմ այդ տերմինը մտցրել, Վարդան Ոսկանյանը, այդ կոմպլիմենտարությունը այլևս չի լինելու ոչ այս կողմում, ոչ այն կողմում։ Հա, եւ բոլորը պետք է այսպես ասած հստակ պատասխան տան, ում հետ ես դու։ Այ սա է լինելու այս ձեր ասած բևեռացման արդյունքը մոտակա ժամանակներում։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։